Նոյեմբերի 29-ին լույսի 35 գիշեր Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է ավելի քան 45 անգամ։ Այդ ընթացքում տարբեր դրամաչափի հերազիքային զինատեսակներից հայ դիրքապահների ուղությամբ արձակվել է շուրջ 360 գրակոց։ Շփման գծի արևելյան Կուրոպատկինոյի ուղությամբ ադրբեջանական զինուժը կիրառել է նաև 60 մմ-անոց ականանետ 10 արկ և հաստոցավոր ավտոմատ նռնականետ 6 արկ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը լիակատարվել ազգողություն են պահպանում առաջնգծում, անհրաժեշտության դեպքում դիմելով նաև պատասխան գործողությունների։ Վարիա և Վանի Կաբաղյանները հետապրիլյան դժվարությունները նյութական ու հոգեբանական վերագրում են անցյալին։ Ամենայն դեպս փորձում են դրանք օր առաջ հաղթահարել ու սկսել նորից։ Անգամ ամենաանհանգիստ օրերին տիկին Վարիայի օջախում տաք էր, տանդերները բաց։ Խնա մեզ տղան այլել ենք շտեն, ավտոմատա, ցիրեկ ապահովին են, իմ ճաշմաշ եպեմ, դաժե որ մարդ չիլել, ասենք շինացիք է վերմինի, եկլ ահել ասլն, եկտ մեր տանըքըց։ Աբաղյաններն իրենց վաղվա օրը այլ վայրում չեն պատկերացնում, որքան էլ այն ավելի անվտանգ համարվի։ Անվտանգ կամ ապահով ասվածը խիստ հարաբերական է։ Մատաղիս ու Մարտակերտում խաղաղ երեկոն ուղիղ համեմատական է Թալիշի խաղաղ լուսաբացին։ Ուրեմն ինչու հեռանալ հողից, որը սնում է քեզ, հարցնում են թալիշցիները։ Պատերազմ մնում է պատերազմ, աշխատանք, պիտի հացը առաջնահերթալի, պիտի հացը լինի։ Աբաղյանները աշնանային վարուցանքն ավարտում են, ամիսներ անց նաև գարնանացան են կատարելու։ Իհարկե ըմբռնումով է մոտենում նրանց, ովքեր չեն հասցրել մշակել հողակտորը, կա տեխնիկայի դիզվառելիքի, իսկ առաջին հերթին կողմնորոշվելու խնդիր։ Արցախի Հանրապետության նախագահի հերթական այցնուտ տված հանձնարարականները հետագա քայլերը կատարելու հարցում հստակություն մտցրեցին։ Ադրբեջանի զինուժի կողմից չդիտարկվող ավելի քան 300 հեկտարում գյուղտեխնիկան կաշխատի։ Գյուղատնտեսները թալիշցիների հետ կորոշեն ինչ ցանել գարնանը։ Ի վերջո հողակայքայվում է, երբ չի մշակվում, տան պատերն էլ երերում, երբ բնակվող չեն ունենում, իսկ թալիշում չմշակված հողակտորները նվազագույնի կհասցվեն, գյուղն էլ զգալիորեն կվերապոխվի։ Քաղաքաշինության նախարարը զեկուցեց, գյուղամիջյան ճանապարհները բարեկարգվում են, շինարարական կազմակերպության տեղակայման վայրը ձևավորված է, շուտով շինանյութերի պահեստավորման հնարավորությունն էլ կստեղծվի։ Աշխատող մասնագետների համար համապատասխան պայմաններն ապահովված են։ Առաջիկայում ըստ Եվրաստրո շինարարական ընկերության տնօրենի զեկույցի 25-ից 30 շինարար կներգրավի նախատեսվող շինաշխատանքներում։ Նախագահի առաջարկով Թալիշի վերակառուցման գործում իրենց մասնակցությունը կունենան նաև թալիշցիները։ Հանրարական որ ստացավ քաղաքաշինության նախարարը նախագահ Բակո Սահակյանից յուղ բերող ճանապարհի շինարարության ընթացքին ու որակին էր վերաբերում վերահսկողության ուժեղացում ու արագություն։ Թալիշում այսօր նախագծման աշխատանքներն են սկսել Երևանից հրավիրված ճարտարապետները, սկսվել է նաև ենթակառուցվածքների վերականգնումը։ Հանրարական հետևյալներ ամբողջությամբ վերականգնել ենթակառուցվածքները Թալիշ համայնքի, ինչպես գիտեք, օրեր առաջ մենք ամբողջությամբ վերականգնեցինք էլեկտրաֆիկացման աշխատանքները, վերականգնեցինք փողոցային լուսավորությունը։ Ես ցանցալ անգամ նշեցի, որ բոլոր այն բնակարկիչները, ովքեր բնակում են, նրանք ամբողջությամբ ապահովված են էլեկտրական հոսանքով։ Օրեր առաջ վերականգնվել է թվային հեռարձակումը, աշխատանքներ են տարվում բջջային կապի վերականգնման ուղղությամբ, կտեղադրվեն նոր հեռարձակիչներ։ Առաջիկա օրերին մենք համապատասխան խումբը կուղարկենք Ղարաբաղ Տելեկոմ ընկերության հետ ձեռքբերված պայմանավորվածությունը, իրականացնեն ուսումնասիրություններ և շատ կարճ ժամանակահատվածում կվերականգնվի նաև ամբողջությամբ բջջային կապը։ Մի հատվածում, մեծ հատվածում աշխատում է բջջային կապը, կա վերևի հատվածում խնդիր ունենք և առաջիկա օրերին այդ խնդիրը ևս լուծում կտրվի։ Թալիշում կառավարության լիազոր ներկայացուցիչն էլ ներկայացրել է թալիշցիների հետ վերջին հանդիպման մանրամասները։ Տղամարդիկ շարունակում են վերադառնալ գյուղ ու պատրաստակամ են կցվել գյուղի վերականգնմանը։ Տիկին Վարյան փորձում է խնամքով թաքցնել հուզմունքը, այցի էր գնացել որդու Շիրիմին, վերադարձին հուզվել նորից, դեպի գերեզման տանող ճանապարհը չպետք է կանաչի։ Ստեղից է սկսվում հայրենիքը, թե Հայաստանի, թե Ղարաբաղի սահմանում ենք։ Եթե այս դարպասը բացվեց ու մնաց բաց, արդեն պարզ է, որ մնացած արդեն պարզ է։ Սամվել Բալայան, Մերուժան Հայրապետյան, օր։ Օրը հանդիսավոր տողանով է սկսվել ոստիկանության կենտրոնական ապարատում։ Ծառայակիցներին շնորհավորել է ոստիկանապետ Կամո Աղաջանյանը։ Ապացախկե պսակ և ծաղիկներ են դրվել Արցախյան ազատամարտում զոհված ոստիկանների հիշատակին կանգնեցված խաչքարի մոտ։
Հանդիսավոր ժողովի ժամանակ ներկայացվեց նախագահ Բակո Սահակյանի ոստիկանների մասնագիտական օրվակապակցությամբ խաղաց շնորհավորական ուղերձը։ Ոստիկանը միշտ վայելել է մեր ժողովրդի հարգանքն իր անբասիր ու պատասխանատու աշխատանքով, ուղղված մարդու անվտանգության, հասարակական կարգի պահպանության և հասարակական անվտանգության ապահովմանը, հանցագործությունների և իրավախախտումների նախականխմանը և կանխմանը, հանցագործությունների հայտնաբերմանը և բացահայտմանը, այդ բարդ ու դժվարին աշխատանքի հաջող իրականացման, առաջադրված խնդիրների արդյունավետ լուծման գրավականը, բարձր արհեստավարժությունը և մարդկային ու բարոյական որակն է հայրենասիրություն անմնացորդ նվիրվածությունը ձեր գործին և հայրենիքին։ Դա առաջնահերթ և պարտադիր պայման է ոստիկանի մասնագիտության համար։ Հանրապետության նախագահի խոսքով պետությունն իր հերթին այսուհետ անելու է հնարավորը ոստիկանների աշխատանքային և սոցիալական պայմանների բարելավման ուղղությամբ, մշտական ուշադրության կենտրոնում պահելով համակարգի առջև ծառացած խնդիրները։ Այսօր հանրապետության նախագահի հրամանագրով ոստիկանության փոխգնդապետ քրեական հետախուզության վարչության պետ Նորայր Միրզոյանին շնորհեց գնդապետի կոչում։ Մասնագիտական օրվակապակցությամբ 20 ոստիկան դրամական պարգև ստացավ ազատամարտիկների միությունից։ Իրավակարգի համրապնդման համար և ծառայության համար մեդալներ և դրամական պարգևներ հանձնուեց նաև գլխավոր դատախազի հրամանագրով։ Արցախցի ոստիկաններին գերատեսչական մեդալներով և կրծքանշաններով պարգևատրելու հրաման արձակել է նաև Հայաստանի Հանրապետության ոստիկանապետը։ Մասնագիտական օրվակապակցությամբ ոստիկանության մի խումբ աշխատակիցների ԼՂՀ ոստիկանապետի հրամաններով շնորհվեց հերթական կոչումը։ Գերատեսչական մեդալներից ու կրծքանշաններից բացի ոստիկանները խրախուսվել են նաև հուշանվերներով, թանկարժեք նվերներով։ Ոստիկանապետի հրամանագրով օրվակապակցությամբ դրամական աջակցություն է ցուցաբերվել համակարգի 55 զոհված ծառայողների ընտանիքներին։ Եվս մեկ անգամ շնորհավորելով ոստիկաների մասնագիտական օրվակապակցությամբ ոստիկանապետ Կամո Աղաջանյանը նշեց, որ 2016 թվականին լրանում է ոստիկանության կազմավորման 15-ամյակը, և այդ ժամանակամիջոցը բավարար է անցածը գնահատելու, ձեռքբերումներն արժևորելու, նոր խնդիրներ առաջադրելու և դրանք լուծելու ուղիները հստակ մատնանշելու համար։ Ոստիկանության գործնեության հիմնական շեշտադրումը անձնավորության դեմ պայքարի արդյունավետության բարձրացումն է։ Վերջին տարիների մեզ համար նշանավորվել է ոստիկանների ծառայության պայմանների արդիականացմամբ, ծառայությունների և ստորաբաժանումների նյութատեխնիկական բազայի, այդ թվում ավտոմբիլային տեխնիկայի հագեցվածությամբ ու նորացմամբ, ծառայողների իրավական ու սոցիալական պաշտպանվածության համարապնդման։ Ոստիկանապետի խոսքով այսուհետ ևս համակարգը պետք է ուժերի լարվածությամբ աշխատի, ապահովելով երկրի ներքին անվտանգությունը, իսկ բարձրացնելով հանցավոր դրսևորումները ժողովրդի խաղաղ և անվտանգ կենսագործունեությունը ապահովելու համար։ Նշեմ, որ ոստիկանների համար չնայած մասնագիտական օրվան նոյեմբերի 30-ը սովորական աշխատանքային օր է։ Առավոտյան տեղի ունեցած հանդիսավոր միջոցառումներից և փոխադարձ շնորհավորանքներից հետո նրանք շարունակել են իրենց ծառայությունը, ապահովելով հասարակական հանգիստն ու կարգ ու կանոնը։ Լուսինե Ավանեսյան, Մերժամարտիրոսյան, օր։